Հիսուսի name, ինչպես Angela Queer-ը ասավ, ամեն ալմայրերը այդ բադիվին արժանի են, բայց դարին մեկ հատ գնենք, որ անուշությունը մնա հաջորդ տարվա, 22-րդ դարին է, որ ասիգա գնենք, և երբ ծանգին վրա ենք անցնեինք 21 հայրեր, կալամիս 22-րդը բիդլա, 22 մայրեր, և աստո պարկ ուդանք պոլորին համար, մի կայները երգին կացած են արդեն, բայց անոնց զավակները, եդև մնալով հոս մենք ալ, ամենա ուրախությունը ադի բիդլա, որ մենք ալ անոնց կայլերու մեջ դերոչը հետևորդներ ալանք պարկ ասո։ Thank you, Բեր ջեղբայրալ, անուշ երկերով, գարաշնորդես, դերը պարավորվի պոլորի մեջ են աստո, բադիվ է, որ գուդանք, դերը գբադվենք այս պոլորի մեջ, և պարկ գուդանք, որ մեր աստվածը ինքն է, և արիտ ունեցած ենք մենք ալ ճանչնալու զինքը, դարբեր երկիներու մեջ, այսօր ամեն տեսակ գրոնքներու գեհեդևին միլիոնավորներ, գրորեն չենք իդեր թե ուր գերթան, ինչ գնեն, բայց մեր աստվածը գճանչնանք մենք, գիտենք, գհետևինք անոր, և մեր ամեն չանքը գնենք, որ այդ զավակները, որ մեզի դված է, մեր հոգադարության, մենք միասին աշխար պերածենք, ինչպես անցյալ շապատ այդ մեր թասի մեջ, մեր բատկամի մեջ տեսանք, ինչպես որ ձնող մգսիրե, երբ ժամանակ իրարու հետ կանցնե, իրենց ըստեղ ձակորձությունը մեջտեղ բերեն, զավակը մեջտեղ կա, և որչապ սեր և կուրկուրանք գցությունենք, բայց ամենակարևոր ադոր մեջ իրենց հոգիին մասին խորիլն է, իրենց հավիտենականությունը, այդ տեղը, ուր աստված պատրաստած էր, ինչպես եթե մի բարդեզը անցյալ շապատ մեր պատկամի մեջ տեսանք ըստեղ ձակորձությունը, ադիգայալ մենք ուր պիտի անցնենք, հավիտենականությունը ուր, դերոջը ծրակիրը, որ բարդեզի մեջ նորեն, իր հետ աստուծո, ըստեղ ձակորձ աստուծո հետ ժամանակ անցնենք, ադիգա մեր ալ զավակներուն գրնանք տալ, աստո պարկը լա։ Այդ կեղեցիկ պատմութենեն ետ դիեզերքի ըստեղ ձակորձության, և կլուղ կորձոց անոնց մեջ աստված, որ մարդը ստեղծեց, տեսանք, որ ադիգա ինչ կեղեցկորեն գադարյալ, տեսնելով մարդը, ասավ, որ շատ պարի է, բայց երբ որ ազատությունը դրվեցավ, երբ որ աննազանդ կդնվեցավ աթամ և եվան աստուծո, անոնց բարդեզեն, եթե մի բարդեզեն թուրս տնելով, այդ գադարյալ դեղը, որ ստեղ ձված էր իրենց համար, որ մարդկությունը պոլոր հավիդյան գրնար վայլել, անդեղեն թուրս տրվեցան, բայց աստված դագավին իր դեսիլքը, իր երազը, իր խորածը վաս չանցավ անգե։ Ուզեց աթամ եվայի սերունդներուն, անոնց երևեն եգողներուն հետ դագավին անցնել ժամանակ, և քանի որ անոնքալ իրենց անցնական պապակները անոնց երևեն կացին, աստված երգրի երեսեն պնաչն չեց զանոնք, մեծ չրհեղեղը եղավ, և պոլոր մարդկությունը, պոլոր անասունները, բացի դեսանք, որ մեկ արդար անց մգար նոյ անունով, ինք և իր ընդանիքը ազատվեցան։ Հայդ նույնիսկ, որ իպր աստված տեսնելով նոյ իպր արդար մարդ, բայց անցյալ շապատալսին կարձեստ է, ադանք եղած էր մեղկը դագավին, որ դիենեին մեջ անցած էր մարդկության, դաբանին մեջ այդալ մեջ են անցավ, և նոյ իր զավագը աստո արչև մեղկ կորդեցին, և իպր չարության եդևե կացին, աստված դագավին իր ծրակիրը չի փոխեց, ուզեց մարդուն հետ իր հարաբերությունը շարնագել, ամեն մեկուն հետ աստված գուզե հարաբերություն ունենալ, գուզե ժամանակ անցնել, ուրեմն թե պետ չի գրծավ, եթե մի բարդեզի մեջ ադի շարնագել,
բայց plan B ծևում երկրորդ ծրագիրը մեջտեղ փերավ այո առաջին ըստեղ ծվածները իրենց անձնական ծրագիրներուն յետևեն կացին եւ գդրեցին հարաբերությունը խզեցին աստծո եւ մեր միջև մեղքի պատճառով եւ շատ հավանական գլար աստուծոյալ որոշել թե յետ իր ադգադարյալ երկինքը բարձրանա տեսանք որ վերին պատմությունը կա ինչ որ երկինքի մեջ ծրագրված այդ պատմությունը եւ վարին պատմություն մեր հետ եղած պատմություն աստված գրնար յետ վերաթարնալ իր գադարյալ ընկերության մեջ երրորդության մեջ եւ վազանցներ մարդկութենե ծեվով ասել գամ իմ օրենքովս պիտի խաղաս մենք եթե ըլլայինք այդպես կնայինք որոշել Եթե բարակայինը մեջ ենք եւ գրնանք փանեցնել մեր ուզածը երբեմն գսենք եթե իմ ուզած ցեվովս չնես դուր իմ խաղալիկներս ցեվովը ես դուն պիտի արտամ պիտի չխաղամ այլևս պիտի հետդ հարաբերություն չունենա my way or the highway գսենք երբեմն բայց աստված վերին պատմությունը ինչ որ երկրինքի մեջ ծրագրած էր ցեվովը մեզի հետ ցանկը վարելու ցանկը ապրելու Անիգա վաս չանցավ որոշեց որ ասկմա հիմնե հաստատ է a nation build a nation ասկմա հաստատ է եւ այս ժողովուրդը իրարու հետ ասկական իրարու հետ միացած նույն ընտանիքեն related նույն քաղաքը ունենալով ինչպես որ Աստված գուզեր իրենց հետ ժամանակ անցնել, իրենքալ Աստծո հետ ժամանակ անցնեին, ընդրված ասկմը։ Եվ Աստված ուզեց ինքսինքը անոնց հայտնել, իրենքալ քիդնային զինքը, եւ հարաբերությունը այսպես շարունակեր։ Եվ այդ ասկին միջոցով ուրիշներնալ տեսնեին, ուրիշ ասկերը տեսնեին, որ մեկ Աստված մգա, ճշմարիտ Աստվածը անիգայե, եւ վերջ-վերջո իրենցալ միանան այս նոր ասկը աստված որ գուզեր շինել հաստատել ասել գուզեր իրենց որ գուզեմ ինձի հետ վերաթարնակ միասին ցանկը ապրելու արիթը ըլլա երբ որ բادرազներ գլան այս օրերու մեջալ հիմա եւ երկիրը լման տակնու վրա փոլոր հաստատությունները գավրվին Քաղաքական պատերազմի պատճառով կամ ուրիշ պատերազմերու պատճառով, ինչպես Լիբանանը եղավ, ինչպես Իրաքը, Աֆղանիստանը, երբ որ ամեն բան քարուքանդ գլա, վերջավորության ցևով ասկաշինության գանցնին, բոլոր երկիրը պետք է որ նոր շինվի, ամեն տեսակ, երբ որ կառավարությունը ապականած է նոր կառավարությունը, տնտեսական վիճակը նոր կճանաչինել ուրիշ երկիրներ օգնել մեջտեղ բերել եւ նոր կառավարություն նոր ամեն բիդուկները դալու համար կպատրաստեն թադական օրինական վիճակները նույնիսկ ապահովություն ուրիշ երկիրներ պաշտպանություն ըլլա դժվար կործ մնի բայց երկիրը կճանան նորեն շինել դեստենք ասկարք մի երկիրները որ հիշեցի մինչեւ այսօր ինքսինքնին դակավին չեն կտած Ասկաշինություն արսկմը մեջտեղ բերելը թյուրին չէ։ Մարդահարավեր ներգան եւ նեղություն ներգան օրական գបադահին։ Բայց Աստված որոշեց ասկմը մեջտեղ բերել։ Այդ իր փրկության ծրագիրը յետ ժողովուրդը իրեն հետ բերել, իրեն հետ հարաբերություն ունենալը որոշեց անել։ Եվ իր երկնային ցերքը առաջին օրվնե սկսավ այս շինությունը։ Եվ անգարելի փանով մսկսավ ինչպես աստված գնե արդեն անգարելի փաները կարելի կդարձնեմ որոշեց զավակ չունեցող զույգը դարիքնին արած անոնց հետ իրենց կորձը անելու համար երբ որ մենք ասենք փամը ծրակրենք Ավելի կարելի է երդասարտ զույգի մգերտանք նոր սկսած երանտով զորությունով առողջությունով լեցված ըլալու բայց Աստված որոշեց Աբրամը Աբրամ 65 տարեկան
75 իր գինը սարան 65 այդ տարիքի մեջ եւ թեպետ իրենք ծնող կլալու այդ դարիները անցուցած էին արդեն 75-ը 65-ը կդած միանադի չերփավեր բայց զավակ չունենալնալ կարելիություն մներ սարայի ամուլ լալը մեջտեղ կար զավակ չէին գրնար ունենալ սերունդը հարաճ փերելը պիտի չլար իրենց մահեն յետքը պիտի չմնար մեګه բայց ադիգա մեր վարի պատմությունն է ոչ թե վերի հերանգարով աստված այդպես որոշեց եւ այսպես եղավ աստված Աբրամի ասավ որ ելիր քու աբրած դեղետ հայրենի երկրետ խարանե քաղաքը որ էր անդեղեն եւ ելիր քնամ դերմա բիդեսեմ որ վերջը բիդի քիդնաս Աբրամ եւ Սարա զավակներ պիտի ըլլան մեծ ասք պիտի ըլլան եւ օրհնություն պիտի ըլլան ուրիշներու Աբրամ նման չհասկացավ կարծես աստված իրեն ինչ կսեր քեզ պիտի կործազեմ նոր ասք մը պիտի անեմ ճամփա պիտի ցուցնեմ ժողովուրդները որ յետ ինձի քան այդ բարդեզի մեջ որ ստեղծած էի յետ ապրելու համար պատմություն մը վերի դեղը սկսած երկնքի մեջ որ երկրի վրա սխալ կամ դժվար կհասկացվի եւ գսե աստծո խոսքը եւ Աբրամ քնած աստծո խոսքը Եբրայեցի 11:8-ի մեջ Աբրահամի մասին ասպես գսե հավատքով եւ Աբրահամ գանչվեցավ մտի գրավ այնտեղը ելնելու զորժարանքություն պիտի առներ եւ ելավ քնած ու չեր գիտեր թե ուր գերթա աստված գծրակրեր եւ կդավ Աբրամը փոփոխություն մը ցանկի մեջ իր սիրած երկիրը ապահով երկիրը պետք է որ ցկեր փոփոխություն այսօր եւ ովեւե դարիք արնող կամ դարեցներու չենջի մասին խոսիս արդեն չեն ուզեր ովեւե փոփոխություն չենք սիրեր բայց այս մեգը Աբրամ եւ Սարայի ցանկի մեջ ոտքի ելնելով իրենք ճամփա ելան նույնիսկ աստված որ իրենց ցանկի մեջ գտնվեր եւ առաջնորդեր իրենց ամեն բան սահուն չընթացավ առաջին կարևոր բանը ասկը շինելու սերունդ մը շինելու զավակ ունենալն է դարբերություն չներ զույգը որչապ զիրարգը սիրեն որչապ ժամանակ իրարու հետ կանցնեն եթե զավակ մը չիքա սերունդը չի շարնակվի ասկ մը չի շինվի ահավասիկ եղան հիմա դարիքը 85 Աբրամը եւ Սարան 75 ավելի չի թյուրնար ավելի կդժվարանա խնդիրը եւ Սարան խորելու սկսավ գարելի աստված մեր օգնության պետք ունի եւ այդպես ասես արդեն աղեդի կմատնվի there's a problem խորելու սկսավ խորելու որ աստված մոստցած է կամ պետք ունի մեր օգնությանը եւ քաղապարմը ունեցավ որ Աբրամ իր ծառային հետ հակարին հետ զավակը ունենա ծևով մը փող առնե իր դեղը եւ հետաքրքրական է անե որ Աբրամնալ չարարգեց Աստուծո ասած այդ խոստումը որ Աբրամ եւ Սարա ծեր միջոցով զավակ մը պիտի դամ սերունդը պիտի ըլլամ բայց խորեցան որ Աստուծո կոգնեն այդ ցևով Աստուծո ծրագիրը պիտի կատարեն այդ ցևով եւ հակարի ծնավ դղա զավակ մը Իշմայել անունը թրվեցավ Աստված բայց Եկավ ասելով այո խորիկ որ ինձի պիտի օգնեք Իշմայելի սերունդնալ մեծ ասք պիտի ունեմ բայց ադի իմ ծրագիրս չեր Աբրամ եւ Սարա ցեզի էր խոստումը այո բայց
Վերջը ինչ պիտի լինի։ Հասած են 99 տարեկան Աբրամը, ով 99 հոս, բավական հառաչածած դարիքը, սարանալ կմեծանալ 89 տարեկան եղած, և 100-ը կչանան մոտեցնել, և Աստված գսե սերունդը, ասկմը պիտի դամ, երկրի ավազին վրա ձովի ավազին չափ պիտի մեծ ասկմը լակ։ Դրամապանական չէ, մեր վարի հասկացած պատմությունով խելքի չի պարգիր, և ադալ չի պավեր, Աստված եկավ այդ տարին և իրենց անունները փոխեց, նոր անուններ տվավ, Աբրամ, որը սեր էր հայր բարձր, անիկա փոխեցսելով քո անունը պիտի ելա Աբրահամ, հայր բազմության, ինք և Սարան զերո զավակով հայր բազմության, անուննալ կփոխե, և Սարայի անունը քիչ մտարբեր կհնչվի, Սարայի փոխեց, որը սել է իշխանուհի, նորություն բերող, նոր սկսող, կարծես թե Աստված ավելի կշվարցնել ասելով, նույնիսկ մեր անունները փոխելով հայր բազմություն իշխանուհի ասված, բայց ուր է այս սերունդը սկսող զավակը։ Սարան գսե մտքին մեջ խնդաց, երբ Աստված ասավ, քալ դարի այսադեն զավակը պիտի ունենաք, 99 հասած, 89 հասած, բայց Աստուծո խոստումը գադարվեցավ։ Աստված երբ խոստումը գուտա, ժամանակը մենք է, որ մեզի համար դժվարություն ունինք ժամանակին հետ համբերելու, բայց Աստված տվավ այդ զավակը, դարիմը ետ ճիշկ, անունը գոչեցին Իսահակ, ահավասիկ սերունդը շարնակվելու նոր ասկմը մեջտեղ քալու արիթը եղած էր, և անունը ասել է Իսահակի խնդություն, ուրախություն, բայց պատմությունը հոս չի վերջանար, երբ որ Իսահակ եղավ 15 տարեկան, գրեթե ուղտ քշելու լայսենսը պիտի հաներ, այնադեն օտո չիգար ուղտերը կքշեին, կարելի է 15 տարեկանին ուղտ պիտի քշեր, ուրախությունով Աբրահամի Աստված անգարելի փամը ասավ։ Դրամապանական չէ, դժվար է, հիշենք, որ հիմա հոս հասած են տարիքները Աբրահամ 115, Սարան 105, ճիշտ տարիքը թինեյջեր մեծնելու, չեք խորիր, այդ տարիքի մեջ 15 տարեկան թինեյջերը մեծնելու։ Աստծո խոսքը կգարցա, մենք կսե, Աստված ասավ, հիմա քո սիրած մեկ հատիկ որդիդ Իսահակը առ, Ծննդոց 22:2, ու Մորիայի երկիրը քնա, և հոն զանիգա ողջագեզ արե, լերներեն մեգուն վրա զոր ես քեզի բիդի ասեմ։ Եվ Աբրահամ արդվանց գանուխ ելավ, և արավ, այդ քործը արավ, իշուն համեդը արավ, երկու ծառա իր հետ արավ, իր Իսահակ որդին արավ, ողջագեզի համար փայտ ճեղքեց, պատրաստեց արավ, քնաց այնտեղը զոր Աստված իրեն ասավ։ Դրամապանական չէ, զոհ պիտի մատցաներ, անըմբռնելի, ոչ թե ողջագեզմը քառնուկներեն կամ հորթերեն ամենամաքուրը, անարադը, լավը, առողջը, ոչ, իր մեկ հատիկ որդին, անոր, որը սպասած էր 25 տարիներ, 40 տարի Աստծո հետ քալած անգարելի փամը, ձնող կլալու բեկչունիս, որ կիդնաս հասկնաս, թե ասի ինչ ասել է։ Վարի պատմությանը մեր քաղապարին համեմատ դրամապանական չէ, փանավոր քուշագելի չենք խորիր, Աստծո ըրածները երբեմն այդպես են։ Ինչ որ Աբրամի ասավ, դրամապանական չէր, Աստված այդպես գնե երբեմն, ըսկիսպեն այդ մեջտեղի ձարեն պիտի չուտեք ասավ, ուրիշին ասավ չոր քետնի անցրևի նշուլ չեղած դեղը մեծ դաբանմը շինե
ասավ։ Ուրիշիմը ասավ, ել իր դեղը ծկե, կու հայրենի երգիրը ծկե, դեղ մը կնավոր բիդի ասեմ ասավ։ Ուրիշին ասավ, ունեցածը ձախե աղկատներուն դուր ասավ։ Աստված ասավ, թշնամիները սիրե ասավ։ Ինչ որ մեզի շվարելույ կետերեն, չենք հասկնար, հագասագան է մեր քաղապարին, մեր խորելագերբին, Աստծո վերի պատմության մեջ, իր քաղապարին, իր ծրագրի մեջ, այդոնք բոլորը մեզ ետ իրեն քաշելու գերբեր են։ Աստված ադոնցմով մեզի կսորվեցնե, որ ետ իրեն հետ հարաբերություն ունենանք։ Աբրահամ հնազանդեցավ, գրնա ալլալ իր փորձառությունը Աստծո հետ անցյալի մեջ, սորվեցուցած էր, որ Աստված անգարելին գարելի գնե։ Եվ Եբրայեցիս 11-րդ գլխուն մեջ Աբրահամ նույնիսկ հավատաց, որ գսե Աստված կարող է Իսահակը մերելներեն հարություն առնել տալ։ Ադիգա հավատք է սիրելիներ։ Նույնիսկ կխորեր, որ եթե Իսահակը մատուցանեմ իբր զոհ, Աստված գրնա ետ հանել զինքը։ Բայց ճիշտ վերջին վարգյանին Աբրահամը իր թանագը իր զավգին վրա չիչեցուցած, գյանքը չարած, հրեշտակմը գեցուց Աբրահամի, եւ Աստված հայթայթած էր խոյմը, մացարներու մեջ իր գոտոշներեն բռնված։ Աբրահամ գոչեց ատեղը Եհովայիր է, Աստված գհայթայթե։ Թեպետ վերջին վարգյանին էր, վերջին երկ վարգյանին էր, շատ մոտ էր, բայց Աստված իր գետը, ինչ որ գուզեր գիտնալ, ադիգա հայտնեց։ Աստված գուզեր գիտնալ, որ Աբրահամ կատարյալ վստահություն ունի իր վրա։ Այսօր ալ ճշմարտությունը նույնն է, մեզի համար ալ նույնն է։ Մեր մասը այս պատմության մեջ կատարյալ վստահություն ունենալ Աստծո վրա, նույնիսկ եթե մեր վիճակները, մեր անցածը դրամապանական բաներ չեն, խելքի բարգելիք չեն, գլուխ քերելիք վիճակներեն, չենք հասկնար, ադոնց մեջ մենք Աստծո կվստահինք։ Քանի որ այս պատմության մեջ 2080 տարիներ առաջ պատահած ինչ որ պիտի ըլլար, Աստված երևույթը տվավ իր զավգին զոհ մատուցանելուն։ Նույնիսկ այդ նույն լերան վրա, Մորիայի լերը, ուր այսօր Երուսաղեմը կգտնվի, այդ լերան վրա 2080 տարիներ վերջ Իսահակի, Աբրահամի պատմութենեն Հիսուս պիտի զոհվեր խաչապայդին։ Աստուծո վրա գվստահիս, Աստուծո վրա գադարյալ վստահություն ունիս։ Այո, Իսահակը փրկվեցավ այդ վիճակեն իր հորը հնազանդության եւ Աստծո շնորհքին համար, եւ մեծացավ, ամուսնացավ Ռեբեկային հետ։ Վերջապես այս սերունդը շարնակվելու, այս ասկը մեջտեղ քալու առիթը գար, բայց իրենք ալ քիչ մկրտնեցան, 20 տարիներ սպասեցին, որ վերջապես իրենք ալ զավակներ ունենան, զույգ ունեցան Հակոբ Եսավ, եւ Հակոբը Աստված իբր ընտրեց սերունդը շարնակելու։ Աստծո հետ մարդնչեցավ Հակոբ, բայց իր միջոցով ալ պատմությունը շարնակվեցավ։ Հակոբ ունեցավ 12 զավակներ։ Ահա, հիմա հույս մգա կոնե։ Մեկ զավակով Իսահակը լավ էր, բայց ահավասիք հիմա Հակոբ 12 զավակներ, որ պիտի ըլլային 12 ցեղերը այս ասկը մեծնելու, շատցնելու, Իսրայել ժողովուրդը մեջտեղ քալու։ Աստված իր խոստումը հարկեց Աբրահամի հետ, եւ այդ ուխտը, որ կատարած էր Աբրահամի, նոր գերբով իր հարաբերությունը մարդկության հետ սկսելու, ասկիմը հետ,
ադիգա պիտի կատարվեր։ Եվ գրնա լալ Աբրահամի Սարայի խորազին պես նման չեղավ կամ Իսահակի Հավգոպի պես, բայց պիտի տեսնենք, որ մեր վարին պատմությունը թեպետ դարբեր վիճակները անցավ, բայց Աստուծո ծրագիրը փրկության և մարդկության ետ իրեն այդ հարաբերություն ունենալու, ետ օրմը այդ բարդեզի մեջ նորեն գտնվելու, ադիգա գշարնակվեր։ Այսօրվան ալ մեր կյանքը դժվարություններով լեցուն գրնա, մեր վարի պատմությունը երկրի վրա կասկածներ, շփոթություններ, վիշտ կա, դարաբանք կա, փորձություն կա բոլորիս համարալ։ Երբեմն Աստուծո ըրած ցևերը մեր խելքին չի բարգիր, հիմարական բաներ կխորինք, մարդկության հետ կապ չունեցող գլա, բարձ գլա, բայց այդ բոլոր դժվարություններու մեջ երբեմն ալ կխորինք, թե Աստված մորձեր է մեզ, կամ լուր կմնա, և Սարայի պես երբեմն ալ անհամբեր գլանք, և գուզենք Աստծո առջև անցնել, Աստծո գործին խառնվել, Աստծո օգնել մեր խորելովը, և կխորինք, թե Աստված մորձած է իր խոստումները մեզի, բայց այդպես չէ։ Աստված գարդոն է, որ մենք բաժին բերենք իր ծրագրին հետ, մասնակցինք իրեն, մեզի ազատ կամ կտված է, ինչպես անցյալ շաբաթ տեսանք, որ Աստուծո հետ գրնանք մեր կյանքը ապրիլ, ազատ կամքով մասնակցիլ, բայց Աստված երբեք չուզեր, որ մենք իր գործը ընենք, իրեն համար ընենք, միայն իր հետ գործինք, իրեն վրա վստահություն ունենանք։ Այո, դժվարություն չենք ունենար այբանելու, որ Աբրահամը և Սարան ըրին ինչ որ ըրին, 25 տարի սպասելը բավական երկայն ադեն է մեզի համար, բայց Աստված գուզե, որ իրեն վստահենք, հավատանք իրեն, ինչ որ մեզի համար ունի կյանքի մեջ, ինչալ մեջ ենք անցնենք, մեր վստահությունը դերոջը վրա է։ Եվ Աբրահամ Սարայի մասինալ անցուցին այդ կրավորը, վստահեցան Աստծո, they trusted him, և անոր համարել, որ ալ պատմությունը գշարնակվի։ Ըստեղ ձախորձություն, ահավասիկ այսօր այդ ասկը մեջտեղ քալու խոստումը կատարված, և պիտի նայինք, թե Սուրբ Գիրքի էջերու մեջ ինչպես Աստծո ծրագիրը մեզի հետ կքալե, ամեն մեկուս հետ, վստահելով դերոջը, մեր կյանքի մեջ, ինքնալ մեր առջևեն երթալով ճամփա կփանա։ Դեր օրհն է իր խոսքը այսօր մեզի համար, աղոթենք։ Ով սիրելի մեր Հայրը երկնավոր, մեր Աստվածը, փառքուդանք խոսքիդ համար, շնորհակալ ենք, որ կգարթանք, կհասկնանք, կընդունինք։ Ով դեր, ինչ որ երկինքի մեջ կպատահի, այդ վերին պատմությունը, կաղոթենք, կգամ կդլա ինչ որ երկինքի պես այնպես ալ երկրի վրա, երկինքի մեջ եղածը կատարյալ է, բայց երբ որ կտեսնենք մեր կյանքերու մեջ, մենք ալ երբեմն գործի կանցնինք, քու ըրածդ ընելիքդ մենք կուզենք ընել, բայց ադալ մեզ ավելի աղետներու կարաշնորթե, ավելի վիճակները կդժվարացնե, օգնե, որ ով Հայր ամեն մեկուս կյանքի մեջ, մինչ որոշածենք մեզ մեր կյանքերը քեզի հետ քալելու, օգնե, որ կամքիդ համաձայն համբերությունը ունենանք, հաստատ գիտնալով, որ մեր վստահությունը քու վրատ կատարյալ է, ոչ թե ժամանակի համար է, հաբա միշտ է, և թուն առաջնորդ է մեզի, ով Հայր, և եթե նաև կան անցիկ, որ այս ծրագիրը երբեք իրենց կյանքի մեջ չեն ունեցած, դագավին չենք իդեր իրենց ցերկը քու ցերկիդ մեջ տնելը, դագավին չենք իդեր իրենց կյանքը քեզի հանցնելը, թուն օգնե, որ այս արդուն արիթմը եղածը լա, որ լման հանցնվինք
քեզի։ Մեր սրդերը փանալով քեզ ընդունինք իբր մեր Աստվածը։ Այդ ինչ որ ծրագրված էր սկիզբեն մեր հետ հարաբերություն ունենալու, թե մարդեմ իրարու հետ խոսելու, ադիգա իրականություն դառնա մեր կյանքի մեջ այսօր, հիմա։ Մեզ արձակեք ու խաղաղությունովը Տեր, մեր առջև ենք գնա, փառքը քեզի Հիսուսի անունով, ամեն։